Բարև ձեզ, Բուն TV-ի եթերում Բուքուբունի արդեն 10-րդ թողարկումն է եւ այսօրվա մեր հյուրը բանաստեղծ Կարեն Անտաշյանն է։ Ողջույն Կարեն։ Բարևարքում։ Եթե հատկապես քո վերջին շրջանի ստեղծագործությունները եւ հրատարակված գրքերը ընդհանուրի մեջ նայենք եւ փորձենք նորոշել երկու բառով կամ մի արտահայտությամբ, ապա կստացվի տիսականության եւ կենցաղայնության խառնուրդ։ Արտակուս դրանք իրար հակասող բաներ են եւ քո վարպետությունը նաև այդտեղ է, հա, Երևում։ Ինչպես ես տիսականությունից իշտում կենցաղայնություն եւ կենցաղայնությունից ինչպես ես կարողանում բարձրանալ դեպի տիսականությունը։ Դե նախ ասեմ, որ ցիլիցովն էր տիսականության, այսպես ասած, հետազոտություն եւ չափազանցություն եւ ոչավորում իբրև տիսականություն, բայց Ձոնը, որը ցիլիցովից առնվազն 5 տարի հետո է գրվել, արդեն այդ ամեն ինչի չեղարկումն էր։ Եվ լրիվ հակառակը, չգիտեմ, դու դրան իհարկե ասում ես կենցաղայնություն, բայց ինձ համար ոչ թե տեքստի բերած նշաններն են սկզբունքային, որոնք իրոք կենցաղային են, որ ամենտեղ կարող ես լսել տարբեր խոսվածքներ, բարբառներ, գովազդային պլակատներ, տեքստեր, քաղաքական եւ այլն, անեկդոտներ, կենացներ, այս ամեն ինչ, այսինքն ավելի շատ ժողովրդական բանահյուսությանը բնորոշ տեխնիկաներն եմ օգտագործել, բայց խորքի մեջ բանաստեղծությունը նույն խնդիրն է լուծում, այսինքն ոնց հնարավորինս մոտենալ իրականությանը եւ իրականության մեջից ոնց կորզել պոետիկան, այսպես ասած, եւ ոնց ժամանակակից մարդուն, ով ում ուշադրությունը արդեն, այսպես ասած, նվաճված է բոլոր կողմերից, ուշադրություն գրավելու համար, մի ձև ոնց այդ խայծը գցես, որ ինքը կուլտ է եւ մտածի, որ սա իր մասին է, իր մտածողության լեզվով է, բայց միևնույն ժամանակ տանես այն տեղը, որտեղ դու ես ուզում այն հաջորդ գիրքը, որ հիմա էլի, այսպես ասած, նախագծի գրվելու շրջանում է, այդ կոնցեպտների շարունակությունն է ավելի, չգիտեմ, գաղափարական կամ փիլիսոփայական կամ մշակութաբանական իմաստով ես ինքնահռչակ կերպով այն անվանում եմ մետամոդեռն, հայկական մետամոդեռնի, այսպես ասած, ուրվագծերն եմ տեսնում դրա մեջ, եւ ըստ էության դա մեր ապրած ժամանակի ընդունումն է, ոչ քննադատական, ոչ վերամբարձ, ոչ սիրողական իմաստով, այլ հենց ընդունելը։ Մի ճշգրտում Երևյանը ընդունելը, թե նաեւ հանձնվելը այդ իրականության։ Դες այդ ընդունելը դա պարտության ձև չի ըստ էության։ Ընդունելը իգիտություն է, որ ասես իգիտություն ընդունել, այսինքն ընդունել, որ դա այդպես է, եւ փորձել դրա հետ աշխատել, եւ փորձել այդ ամբողջ այդ նշանային համակարգի բանով, խաղարկումներով ստանալ պոետիկա, նոր պոետիկա, չգիտեմ, կարող է բարձր հնչի նորը, բայց ամեն դեպքում մի բան, որ կարող է պատասխանել մարդու էգզիստենցիալ հոգսերին, խնդիրներին, եւ իմ հիմնական, այսպես ասած, խնդիրը դա է, ստեղծագործական։ Հիմա որպեսի նաեւ մեր հեռուստատեսողները համոզվեն քո ասածի ճշմարտացության մեջ, այսինքն չհնչի որպես տեսություն, այլ նաեւ առարկայանա բանաստեղծությամբ, քո առաջին բանաստեղծությունը լսեք այսօրվա։ Նախ ասեմ, որ կարդալու եմ տեքստեր, որոնք հրատարակված չեն գրքի տեսքով, եւ որևէ սկզբունք չկա ուղղակի պատահականության, միշտ ժամանակագրության իմաստով դասավորված են, եւ այդ ձևով էլ կկարդամ, առաջին տեքստը կոչվում է «Այն կողմնային պարագաներ»։ Ինչքան երկար ես ապրում ես ռեալիթի շոույում, այնքան ակնհայտ ես տեսնում, որ այս աշխարհում ամեն ինչ նման է մեկ այլ բանի։ Մարդկա նման է թաք մնացած բաժակի, որի թայերը վաղուց են ջարդվել։ Ու հիմա չգիտի, այդ լավ է, որ ինքը վրիպել է իր ջարդվելու ժամանակը, դա այդքան է լավ չի ամեն դեպքում։ Մարդկա նման է Էյֆելյան աշտարակով բրելոկի, made in China, վաճառվում է վերնիսաժում, ու ֆրանսիականոտ մի բան առանց Ֆրանսիայի։ Մարդկա նման է ծովի փիրուզագույնի, ամեն ինչի հետ նայվում է, բացի վշտից։ Մարդկա ժայռի ծերպին աճող ալվան ծաղիկ է, ով մոտեցավ քաղել ունենալու, ոտքը սայթաքեց, ձորն ընկավ, միայն հեռվից սելֆի քաշողներին մնաց, իբրև հպանցիկ հիացմունք։
մարդկա ուրիշ մարդու է նման, ուրիշ տեղից ու ժամանակից հայտնի մարդու։ Հետաքրքիր է, այն օրը մի մարդ տեսա, ով միանգամից երկու տարբեր մարդկանց էր նման։ Մարդկանց, ում հանդեպ տակ եմ եղել տարբեր ժամանակներում։ Կրկնակի ինտիմությամբ նայեցի, երկար, ինքն էլ նայեց, ասեց ձեր մանրը։ Մարդկա բենզինով խոթնձիչի ձայնի է նման, գլխահան անող աղմուկ, որին պիտի դիմանաս անհրաժեշտության կոմպրոմիսը էսթետիկային։ Մարդկան նման է գոյություն չունեցող բանի, այն որ ասում է սա այս աշխարհից չի։ Հուշելով, որ գոյություն ունի գոյություն չունեցող բաների աշխարհ։ Դերևս ամեն մարդ ինքն իր տեսակետից հենց այդ այնկողմնային պարագան է։ Մարդկա ձեռքիցդ պլստած ձվի է նման, վախ, վախ, վերջինն էր, հազար ափսոս։ Գիշերը լավ չէի, իջել էի նզովք սուպերմարկետ ֆանտա առնելու, զգում եմ բոլոր գնորդները մի տեսակ պլշած նայում են դեմքիս։ Վերջը մի ծանոթ մոտեցավ ու հարցրեց, «Հո բան չի եղել Անտաշյան ջան, մի տեսակ հեչ նման չես քեզ»։ Վերջ։ Վերջ։ Հա, շնորհակալություն, պարոն, այս բանաստեղծումը վստահաբար եւ հեռուստատեսողի մոտ քո նախընթաց խոսքի առիթով հարցեր առաջացրեց, նաեւ իմ նախ ես ուզում եմ կոմեն մտքին հակադարձել, որ տիսականությունը ծիլիծովում էր եւ հետագա եւ ձոնը եւ այս նոր գրվող բանաստեղծությունը դրա շղթում են, որովհետեւ տիսականությունը բնականաբար ինձ դից լավ գիտես, որովհետեւ դրա տեսաբանն է իրականը, չի սահմանափակվում լոկ, ահա այն տարերով աղոթային, ինչ գիտեմ, տեսակարքային, այլ նաև ենթադրում եմ բանաստեղծության կառուցման որոշակի ձև, օրինակ կոնկրետ այս բանաստեղծության մեջ մարդկա այդ սկզբունքով կառուցում արդեն որոշակի տեսականություն պահում է քո բանաստեղծությունների մեջ, ուզես թե չուզես։ Եվ երկրորդ ակնառու հատկանիշը, որ ընդհանրապես բնորոշ է քեզ եւ այս բանաստեղծության մեջ շատ ցայտուն արտահայտվեց, հետեւյալն է, մի փոքր երևի երկարացնեմ, բայց որպես հստակ լինեմ։ Դե շատ ակտիվ է սոցիալական ցանցերում եւ շատ առումներով հատկապես քո կյանքի որոշակի դրվագներ, սնկերի հանդեպ հետաքրքրություն, տարբեր գործնեության ձևեր գրեթե լայն հանրության ուշադրության կենտրոնում են եւ քո կյանքի այդ շրջանի մանրամասները գիտենք։ Նաեւ հետաքրքիր մանրամասներ կապված քո երեխաների հետ։ Ես պետք է քեզ անկեղծորեն խոստովանեմ, վերջերս փորձեցի ահա այդ քո կյանքի մանրամասները հաշվի առնելով բանաստեղծություն գրել քո ոճով, իբրդես գրել, եւ բավական լավ ստացվեց, բայց վերջում նկատեցի, որ մի ինչ-որ կարևոր կետ պակաս է։ Ահա ես կուզեի այս հարցին պատասխանել, ինչպես է այդ կենցաղը, որ բոլորը գիտեն, այդ որ տարն է, որ այդ սովորական ստատուսը փոխում է բանաստեղծության եւ տարբերում է իհարկե իմ գրածը բնականաբար քո գրածից, եւ երկրորդ, այդքան ակնհայտ լինել իրականի եւ բանաստեղծության միջեւ արդյոք չի բերի հետագայում, օրինակ քո բանաստեղծությունների այդ ընդհանուր աուրայի չընկալման, ընդհանուր մոտեցումների չընկալման եւ ընդհանրապես դու մտածում ես քո բանաստեղծության հետագա ընթերցման եւ ճակատագրի մասին։ Քիչ երկար ստացվեց, բայց հա, մի 5-7 հարց դրեցիր մի անգամից դրա մեջ։ Փորձենք։ Այն օրը միտեղ էլի բանը, էլի այս քննարկում էր, մի անպատասխանատու հայտարարություն արեցի, ասի ժառանգակից արվեստը չի ուզում, խնդիր չունի հաճիկ պատճառելու սպառողին ու ընթերցողին մեր դեպքում, դա լեկտիսուտ է իհարկե։ Արվեստը, արվեստային ժեստը մեծամիտ հավակնություն է կոմունիկացիայի լսարանի հետ եւ անշուշտ իր մեջ պիտի ունենա այդ խայծերը, որոնցով պետք է փորձի հաճույք պատճառել այդ պատահական անցորդին, ով ով իբրև ընթերցող դառնալու շանս ունի, եւ այդ շատ կարեւոր է, հա, ես այդ իմ համար նաև ստեղծագործական մեթոդա, վերցնել ժամանակի նշանները, բայց մի տեղ, մի գուցե մի նախադասության մեջ։ Ինչ սովորացրու ես, ուզում եմ գրեմ, էլի։ Այ օրինակը տենց մի հատ տեքստ կարդամ, դու տես դե որն է, որ օրինակը բերեցիր։ Ուզում եմ կոպես գրակ դնեմ, էլի։ Այս բանաստեղծությունը կոչվում անհասանելի, գրել եմ բանակի քեֆի ընթացքում։ Եվ կարդալու եմ հիմա տենց ոչ տրադիցիոն ձևով։ Լավ։ Ինչպես ուրին ու բարդին, ամեն մարդ իր դարդին, Արմյանիվ սիվո միրա, կայֆու յուտա կրասիվա, ուր որ կգնաս հետդ կգամ, երբ որ կանչես մոտդ կգամ, կյանքը բարդ է, ակնթարթ է, ժամանակն է սիրելու,
Բոբիկը ջուր մի էր, բոբիկը ջուր մի էր, ոտքը մտնի փուշդ երջան կայղնի յամանը յարա, սրտիս էդ խաղ ես արել, ջիգարս դաղ ես արել, մուրկա դիմոյկացիոնը չեք, մուրկա դիմոյիբյոնը չեք. Հարգելի բաժանորդ, այս պահին բոլոր օպերատորները զբաղված են, այս զանգը շատ կարևոր է մեզ համար, հետ զանգ պատվիրելու համար սեղմիր աստղանիշ, գլխավոր մենյու վերադառնալու համար ձեռքը դիետ դարձավի վրայից։ Ոչ մի տողը այս բանի իմ հեղինակայինը չի, կոլաժը կարելի ասել, բայց որ դու այդ եղանակները բոլորը գիտես այդ։ Բայց հա, դե այնքան ենք լսել, անգիրեն կարելի, բայց որոշակի համ այս տեքստը հատկապես պոետիկ տեքստը, որ սիներգենտություն ունի, չգիտեմ, եթե ճիշտ եմ հիշում այդ տերմինը, ի՞նչ է դա նշանում։ Դա հենց կյանքի հատկանիշն է, այսինքն կյանքը, ասենք, կենթանի օրգանիզմը բաղկացած է բջիջներից, բայց ինքը այդ օրգանիզմը ավելին է, քան այդ բջիջների պարզ հանրագումարը։ Նույնպես կյանքը անկենթան ատոմներից, մոլեկուլներից է բաղկացած, բայց մի հրաշալի կերպով բոլորովին այլ բան է, կարողանում է ինքն իրեն վերարտադրել, հաղորդակցվել միջավայրի հետ, որում այն ծնվել է, ադապտացվել, բազմապատկվել, էվոլյուցիայի ենթարկվել, տեքստը այդ սիներգենտությունը ունի իր մեջ, այսինքն դու ինչ-որ ակնհայտ բաների համադրությունով կարող ես ստանալ բոլորովին մեկ այլ բան։ Բայց այդ նուրբ տարը պետք է, այդպես չի ասել, այդ նուրբ տարը որն է, օրինակ սովորական ֆիրմայի գաղտնիքն է, այսպես ասեմ, իրականում ինքս էլ չգիտեմ որն է, երևի այդ այն փոքր ճեղքն է, որի միջով դու կարողանում ես ստրուկտուրիստական իմաստով, ստրուկտուրալիստական իմաստով կարողանում ես լեզվի կանխակալությունից այն կողմ տեսնել իրական էգզիստենցիալ իրականությունը, այսինքն ճիշտ է, լեզուն ստեղծված է գիտելիքների, կոմունիկացիայի, չգիտեմ, կատեգորիաներ սահմանելու, աշխարհը ճանաչելու համար, բայց միևնույն ժամանակ մեծ խոչընդոտ է իրականության հետ, իրականության երեսը տեսնելու համար։ Երևի հենց բանաստեղծության խնդիրը հենց այդ պատահական մի երբեմն կամ չգիտակցվող համադրություններով բառերի, իմաստների եւ այլն գտնել այդ ճեղքը, որից այն կողմ, այն կողմնայինը, այսպես ասած, մի փոքր արտացոլանք է ունենում։ Կարեն, այս եւ այս բանաստեղծությունը եւ ձոնը հատկապես հաշվի առնելով, ես մի ուշագրա բան եմ նկատեցի քո բանաստեղծության մեջ, գնալով հրաժարվում ես բանաստեղծության կառուցման ինչ այնպիսի դասական հիմունքներից, ինչպիսիք են օրինակ գեղարվեստական պատկերավորությունը, մակտիրները եւ այլն, եւ այլն։ Հանավանդ ոգու նախընթաթ են առաջին գրքով ցույց ես տվել, թե ինչ վարպետ նաև կիրառումներ կարող ես։ Այո, շատ, հա։ Սա այնուամենայնիվ միշտ համարվել է բանաստեղծության մշտական հիմունք։ Այսօրվա բանաստեղծությունը, քո բանաստեղծությունը դիտավորյալ է հրաժարվում այդ մագդիրներից եւ մնացյալ բանաստեղծական բաներից, թե պարզապես դա էլ են այսպես կոչված պոզաներից է, որ որթե գրել է այսօրվա բանաստեղծությունը ընդդեմ նախորդին։ Այդպես բանաստեղծությունը ինքնին ահավոր վերամբարձ ֆորմատ է։ Արդեն իսկ տես տողը, ինչ որ պարզ տեքստը, եթե սկսում ես տողատել, մի անհիմն վերամբարձություն է արդեն գալիս, ասենք չպատրաստված կամ դրան ոչ սովոր կամ դրան ոչ տրամադրված ընթերցողը կարող է միանգամից ասել, լավ, ի՞նչ եք բարթացնում, էլի չէ։ Եվ այստեղ խնդիրը ոչ թե ասենք հենց այդ ինքնանպատակ այդպիսին լինելն է, այլ նաև ընդհանրապես ժամանակակից արվեստի ընթացքն է դրան բերել, չէ, ասենք այդ պոստմոդեռնիստական մոտեցումները, որոնք հիմնված են հենց չեղարկելու այդ վերամբարձությունները, հեգնելու այդ դիստրուկցիայի ենթարկելու այդ վերամբարձությունները։ Կարծեմ տասնամյակներով շարունակում է չեղարկում։ Հա, բայց իմ պարագայում ես չեմ ընդունում դա իբրև բացարձակ մի դիրք, որում ասենք այդ դիստրուկցիան, այլ հակառակը, դա գործիք է, եւ դու քանդելով արդեն արժեզրկվածը պետք է փորձ անես մի ձև ասես իսկական բաներ, ոչ թե հուզես, ծիծաղացնես, ոչ թե բան անես, ասենք մարդկանց
կենացների ժամանակ հես ցիտելու առիթ 10 կամ հայրենիքի կենացը խմելու ժամանակ նրանց համար հումք 10 որպեսի խոսելու բան ունենան չէ այդ ամեն ինչը ոնց որ երկրորդական բաներ են եւ լրիվ հակառակը ես ուզում եմ գտնել իրավիճակներ որոնց հեչ համապատասխան չի իմ տեքստը անհարմարության այդ զգացումը կարդացողի համար ստեղծել իսկ դա գնալով ավելի դժվարանում է որովհետեւ կան ասենք այդ սթրիմինգային բաները չէ ժամանցային ամբողջ ինտերնետը YouTube-ը հեղեղված Netflix-ները որ հենց ամեն գնով հնարավոր է շատ մարդկանց ուշադրություն բանանելու գրավելու վրա են հիմնված այսինքն ես ինչպես ասեցի նաեւ որ մենք չենք ուզում այդ հաճույքի գործոնը լինի բայց մեր լսարանը շատ ավելի նեղ է շատ ավելի քիչ թվով մարդիկ են կարողանում այս ամենից հաճույք իրապես հաճույք կորզել եւ մյուս կողմից էլ ամենապարզագույն տրիվիալ իմաստով չկրկնվելու անգամ ինքդ քեզ չկրկնելու բանը որովհետեւ իմ համար նույն ոճավորումով գրված երկրորդ տեսք տեքստն իս արդեն իսկ մի տեսակ ոնց որ ձանձրալի լինի։ Բայց քո ձեռագին ամեն դեպքում ճանաչելի ինչ ոճով էլ գրես, կարելի է կարդալ եւ ասել որ հասա Կարենն է Անտաշյան։ Հաջորդ բանաստեղծությունը լսենք Կարեն Ռուսյան ոչ։ Հաջորդ բանաստեղծությունը տես այդ սոցիալական ցանցերից, Netflix-ներից բանից խոսեցինք, որոնք անկախ մեզնից լցնում են մեր գիտակցության հոսքը, չէ՞, այդ լրահոսը եւ մեր գիտակցության հոսքը ոնց որ նույնականանան, մի տեսակ արձագանք կամ երկխոսությունը այդ սոցիալական մեդիայի լրահոսի նշանները օգտագործելով փորձել անել բանաստեղծություն։ Այդ նշաններին մենք էլի կհանդարվենք, որտեղ են նախորդ հարցի մեջ կարծես պատասխանը չլսվեց, բայց բանաստեղծությունից հետո։ Այս տեքստը կոչվում է Ուրիշս Selfie, մատներս վայելում են առավոտն ու մոկան, ազդրերս մոխիտոյով ծովի լազուրի հետ, աչքերս պչրահուն ասես միակից գտած լինեմ, ես իբր միամիտ շրջվեցի ծանոթ ոտնաձայնից այնպես, որ համ դեմքս երևա, համ էլ տուտուզիկի սկորը, ես լիֆտի հայելում պչնված գործի, ես օֆիսի հայելում պչնված լանչի, ես լանչի հայելում պչնված աշուն, ես ելնում եմ հայոց լեռները նախշուն, ես փայփայում եմ անտուն միշունիկ, ես աչքով եմ անում ցիցիկներով շքեղ, ես իբր հին մի քաղաքում մի իբր մոլորվել եմ անմեղ, ինչպես աստվածածնի պատինաճած անմոռուկը, ես վայելում եմ երեկոն ու սպիտակ գինի, ես բրոցկու հատորով եմ մատուցում լուքս, ես պատվիրում եմ քաղցր, քաղցր ջան, իսկ չունեք քաղցր առանց քաղցրի, ես իբր հոգնած եմ թաղցոտ ու հուսահատ, ասես այս սպասումն այնքան երկար տևեց, որ կլիմաքսն ավելի շուտ կհասնի, քան Պենելոպեին, քան իր Ոդիսևսը, բայց ես բոմբ եմ նայվում, անգամ դեպրեսված, ես սելֆի ռակուրսից եմ ինքս ինձնով զմայլվում, այնպես ասես ուրիշը զմայլվի։ Կարեն, սեքսիստական տարուց կան իհարկե տեքստի։ Հիմա շատ կարևոր է, որ Boon TV-ով կլսեն ինչպես այս կարդում ես բանաստեղծությունը եւ բնական է, հետագայում հանդիպելիս արդեն գրքի մեջ այս քո ինտոնացիան կվերցեն։ Իդեպ այդ էլ է լուրջ խնդիր։ Դες ասենք սովետական ժամանակ էլ կային մի քանի ընթերցողներ բանաստեղծության եւ նրանց դե վերած այդ ընթերցման ոճը ընդունվում էր իբրև կանոնիկ, չէ՞։ Շատ լավ, ընդունվում, բայց հիմա ինչպես ու հիմա ով կարծում է, թե բանաստեղծությունը այդպես պետք է կարդա եւ այն ծայրահեղությանն ենք ասել, որ անգամ ժամանակակից տեքստերը, մեր դերասանները կարդում են նույն ինտոնացիայով, ինչ որ այդ այսինքն վերամբարձ, թաղծոտ, էրոտիկ ինչ որ երանգով։ Դեմ պատճառով որ չի լսել քո օրնակ այս երկային եւ սելֆիոտ։ Դե հիմա ես դրա համար նաեւ այդ եմ բանա, որ կարելի է ուրիշ ձև մոտենալ տեքստին։ Պարտադիր չի։ Անգամ մտածում եմ հիմա, երբ որ հրատարակեմ այս գիրքը, ամեն տեքստի տակ կամ կողքը հրահանգ գրեմ նոտաների նման, թե ոնց պետքա կարդալ։ Ես ավելի լավ առաջարկ ունեմ, որտեվ ես վստահ եմ համաձայն ես ինձ հետ, որ սա այլ տոնայնությամբ եւ այլ համատեքստում կարդալով կլինի լրիվ ուրիշ բանաստեղծություն։ Ես առաջարկում եմ օրինակ այս հաղորդումը ունենալ QR կոդով, տեղադրել գրքում եւ որպես մարտիկ։ Բայց վերադառնամ նշաններին, կարո՞ղ եք, թե դու շատ ես սիրում նշաններ, ես քո նշաններին հետեւելով գնացի այդ տողից սկսած,
անտաշատ գրքում էր կարծեմ, չէ՞, չէ՞, Տիլիծովում էր դա արդեն։ Այո, այո։ Տես, նշանները շատ կարևորում ես եւ այն այսպիսի մոտեցում կա, որ այն ինչ որ մենք այսօր կարդում ենք հին տիսական երգերում, անտիկ տեքստերում եւ այլն, շատ ժամանակ փորձում ենք վերլուծել եւ այլն եւ այլն, եւ դրանց առանձնատուկ նշանակություններ են երբեմն տալիս, իրականում այդ ժամանակ ապրող մարդկանց համար սովորական բաներ են եղել, առօրեական նույնիսկ, մենք այսօր վերլուծում ենք։ Հիմա ապագայի տեսանկյունից էլի կկնվեմ, այս բանաստեղծությունը կարդում ենք 20 տարի հետո, երբ որ այդ սելֆիներին ուրիշ բաներ են, ուրիշ նշաններ են փոխարինել այս ամեն ինչին։ Ով է կամ ինչ է այդտեղ այդ ժամանակում այս բանաստեղծությունը։ Տես, Ծիլիծովից հետո ես հատ խորը ստեղծագործական փոսի մեջ ընկա, եւ այդ դրա պատճառը այն էր, որ իմ ակնկալիքները եւ արձագանքը այդ գրքի, այդ տեքստերի մեծ անհամապատասխանության մեջ էին։ Եվ ինձ ահագին երկար ժամանակ պետք եկավ գալու այն գիտակցմանը, որ ապագան գոյություն չունի իրականում, եւ հավակնությունը տեքստի իբրև ժեստ, հավակնություններ, մեծարանք, միգուցե գնահատականներ, չգիտեմ ինչ որ, թեկուս քննադատություն արդեն որ ունի իր մեջ, այդ էլ անհիմն։ Եվ հիմա ժամանակ այնքան արագ է փոխվում, այնքան, ասենք, եթե մարդիկ, ասենք, մի 100,000 տարի ապրել են եւ ամենամեծ ձեռբերումը եղել է կրակ ստեղծելը, կամ գիտեմ ցորեն վերջի 12,000-ը ցորեն աճացնելը եւ այլն, հիմա այնքան արագ է փոխվում եւ լեզուն եւ բաներ, առաջնահերթությունները եւ հոգսերը, որոնցով տոգորված են մարդիկ եւ խնդիրները կենսական, այնքան արագ են այս թեմաները փոխվում, հատկապես լեզուն, լեզվի մեջ է սա շատ լավ երևում, որ հույս ունենալ ապագայի վրա առնվազն, չգիտեմ, անհիմն է այդ հույսը, ես այդպես եմ ընկալում։ Եվ հիմա իմ տեսանկյունը ստեղծագործական էս է, որ ես ավելի լավ է դառնամ իմ ժամանակի, ասենց ասած, արխիվացնողը, արձանագրողը, փաստագրողը, անգամ գրեմ մի լեզվով մի բառ հորինեմ, որը ընդամենը 3 հոգի գիտի այդ բառի կոնտեքստը, թե ոնց է առաջացել, մեմ է ինչ որ, որ շատ նեղ շրջ։ Այ այդ անցողիկության այդ զգացումը միանգամից կա, դա ոչ թե խնդիր է, դա ստեղծագործական գիտակցված ընտրություն է։ Իմ համար գրելու պրոցեսը թեթևանում, այլ ասում Տիլիծովից հետո ոչ թե թեթևանում, ես գտա, էլի գտա վերա գտա գրելու իմաստը առհասարակ։ Իմ համար դա սկզբունքային, ասենց ասած, հարցեր, խնդիր էր, որ այլապես որևէ իմաստ չէի տեսնում գրելու։ Իսկ ստեղծագործությունը իբրև շատ էգոիստական, այսօրեական, այժմիական, ասենց, խնդիր, ինձ նորից հետ բերեց գրելու մոտիվացիային, էլի։ Ես հիմա լսում եմ քեզ եւ իհարկե միշտ զարմացել եմ, բայց հիմա ավելի եմ զարմանում, որ ունենալով այդ թեթևությունը, այդ տեսակ մոտեցումը ապագայի եւ մնացած բաների հանդեպ, այնուամենայնիվ կարողանում ես ստեղծել ամենակառուցիկ միլիմետրերով մտածած ժողովածունները, որ ես երբեւե կարդացել եմ ժամանակակից գրականության մեջ, պոեզիայի մեջ հատկապես։ Ամեն դեպքում սա նաեւ փաստում է, որ այդ գիտակցումի, այ թեկուզ ասում եմ, իմ ժամանակը արխիվավորումում համար էլի, ամեն դեպքում ինչ որ միտեղ կա տանելու։ Դե մենք ճիշտ է, մի տեսակ, եթե խոսեմ իմ թողած ժառանգության մասին, շատ մեծամիտ կհնչի, բայց այդ ոչ թե տենց գիտակցված թողնվող ժառանգությունը, այլ ածանցյալ է գործունեություն։ Եթե դու ճիշտ ձևով ես քեզ դիրքորոշում քո ժամանակի մեջ, անկախ քեզնից դու դառնում ես քո ժամանակի նշանը։ Եվ այդ տեքստերն էլ դառնում են այդ ժամանակի նշանը, բայց ասեմ, այտենց խնդիր չունեմ, որ ժառանգություն թողնեմ ապագա սերունդներին մի բան, որը ինչ-որ ավելի մեծ արժեք ունի, քան որևէ այլ պատահական բան։ Շատ լավ, կան։ Եվ ես մեկ բանաստեղծություն լսենք, որտեղ քո բանաստեղծությունը։ Հա, տես, այդտես մեկը խնդրում եմ առանց երկելու։ Չգիտեմ, այս տեքստի կողքը գրել եմ, որ պետքա կարդալ, ոնց կկարդալ Բրոցկին, Եսենինը, կամ հայոց պատարակը կհնչեր, մի քիչ էլ գովազդային բան ինտոնացիայով։ Հիմա պետք է փորձեմ այդ ստանամ։ Չէ, ես մի բան էլ ամրագրենք, եթե հիմա
փոխանցենք մեր հեռուստատեսողներին հաջորդ քո գիրքը կարդալուց անպայման որպես ուղեցույց դիտել ես հաղորդումը նոր սկսել կարդալ որտեղ ça գիրքը ոչ միայն ընթերցելու համար այլ գիրքը նաև որի ընթերցման ժամանակ պետք է տիրապետես ինտոնացիոն երաժշտական տարբեր հնարանքների խնդրեմ Կոշմա հաճը այդ հաճեն երևի ես գրքից աշխատանքային ընդհանուր վերնագիրն է նաև հաճը Այդ բնորոշումը մեր ժամանակը, անորոշությունը մեր ժամանակի, այսինքն այն որ իբր թե մի բան ես ասում, որ գիտես, բայց նաև կասկածում ես, բայց նաև ասում ես այդ բանը, բայց նաև ուզում ես, որ դիմացինդ տեսնես կը սրտիկի քո ասածը, թե չէ։ Արդարություն չկա այս աշխարհում, եւ սա ինքնին բռի անարդարություն է։ Ուրեմն ինչ խոս կա անարդարություն։ Օրինակ ասիմետրիկ անարդարը, երբ սիրուն մամայից գեշո աղջիկներ են ծնվում, առհասարակ գեղեցկությունն անարդարություն է հանդեպ գեշության, խնդալու չափ մի տեսակ անարդար է, երբ Արնովի վարունգը խրթխրթան քաղցրե իսկ հոգեսի կես տարի աճեցրածը դառը լեղի, Պատմականորեն անարդար է ինչ խոս լինել Թուրքիայից համակային հարևանը եւ Ռուսաստանի տակի դե ամենաանարդար բանը գիտեք այն է որ այս լրա այս գրողն ու կարդացողները բոլորով մի սիրունով պիտի մեռնենք Բայց չծնվելը նկատենք առավել անարդար կլիներ անարդար է վստահ լինելու ծանցաղությունը որ մարդ կրկրում է իբրև կոյաբզզի զրա անարդար է սերը որ ճիշտ է Պողոսի թղթերով միայն իսկ իրականում մեկին նվիրվելու դիմաց մնացած բոլորի ձյանտալու գինն է օրինական արդար է աներևակայելի անարդար երբ դառը խմողին են տալիս վերջին քաղցր կոֆեն անարդար է հույսը ինքնին անարդար իբրև լոտո ջնջողի հայտ քվանտային անորոշությանը այն որ մազից կախված տիեզերքում մազից կախված արևի մազից կախված մոլորակի մազից կախված պետության մազից կախված կյանքում մազից կախված մարմնով գրում է Թերես Ծոյանի իբրև անհոդացավ արթնանալու սպասում Լոգիկայի ձևերին քացով տալու չափ անարդար է, խնդալու ստատուսին մի ցամաք լայք դնելը եւ անարդար է Տեր Աստված հավատը իբրև հաջողելու կասկածելի հրահանգ եւ հաջողությունը իբրև հետմահու մեդալ եւ մեդալը իբրև ապրածի գին եւ գինը իբրև չափման միջոց եւ չափելը իբրև ճանաչելու գործիք եւ միայն սիրելի ռադիոլսողներ արդար է Թումանյանի շահառման կոմիտասի վրա արդար է չափը արդար է մսի թարմությունը արդար է պատրաստման արագությունը, արդար է համն ու բաղադրիչների ընտրանքը եւ սանիտարահիգենիկ պայմանները, ինչ խոսք, ամենաարդարն են տարածաշրջանը։ Նոր Կարեն Անտաշյանի տեսնում, գոնե Բուկուբունի շրջանակում, որը հետագայում գրքով կամբողջանա, Կարեն, շնորհակալ եմ շատ զրույցի համար, թեպետ քեզ հետ միշտ հաճելի է զրուցել, հատկապես ես սիրում եմ տեսական հարցերով, որովհետեւ այն քչերից ես, որ ամեն բան փորձելով պոեզիայի մեջ նաև կարողանում ես քո փորձածը, քո բերածը տեսաբանել։ Իսկ գիտես որտեղից ես գալիս, գիտես ինչ ես Որտեղից ես գալիս եւ ուր ես գնում։ Եվ շատ լավ էր այդ նոտան, որտեվ քո այս նոր բնույթին համաձայն լավ կներ, որ այդպեսի մի հրաժեշտով եզրափակեինք մեր այսօրվա բուքում։ Տեսական թե տեքստ, գրական տեքստ։ Ես կարծում ավելի ոճային եւ ձայնային հրաժեշտ թողնա լինի։ Հրաժեշտ էլի, որ այդ բրոցկիական նաեւ բանակի քեֆական բաները իրենց միշտ ներառեն։ Եվ կարճ, դու ունես կարճ բան ստեղծել, կարի նոր գրած։ Հա, կան, կարճ բաներ կան, հա։ Հա, մի հատ կարճ։ Հա, այս մեկը պտենց երկային չի, բայց բան է, ոչ մի մոնիտորինգ։ Աստված նայում է վերևից ռանդոմ զումերով ոնց գլուխ պահող մաքսավորը Հուրգադայի աերոպորտում որտեղից իմանա որ հենց հիմա տխուր եմ հենց հիմա կրում եմ սրտիս մեջ արգելված մի խութ ինչ նա դիտարկում է ընդհանուր առմամբ չէ՞ դե ընդհանուր առմամբ լավ եմ այսպես շնորհակալություն կարեմ մենք դեռ կհանդիպենք